Մերձավոր Արևելքը մշտապես եղել է եռող կաթսա եւ այստեղ պատերազմական գործողությունները, տարբեր այսպես հարձակումները նորություն չեն եւ հաճախակի են լինում։ Խնդիրը կայանում է դրանց մասշտաբների եւ մասնակիցների մասով։ Ես պետք է նշեմ, որ այս հակամարտությունը բավականին լայնամասշտաբ է, այն չի ընդգրկում միայն Իրանը, այն ընդգրկում է Մերձավոր Արևելքի գրեթե բոլոր երկրները, ինչը խոսում է, որ մենք նոր որակի պատերազմի հետ ունենք, նոր ազդեցության գնահատման խնդիր ունենք, որտեղ նախկինում եթե լինում էին դեպքեր, այսպես փոքր հակամարտություններ, մենք կարող ենք այսպես չափավոր գնահատականներ տալ այս գործընթացին, բայց հիմա իրավիճակը լրիվ այլ է։ Հայաստանի պարագայում նշեմ, որ Իրանը առաջին հերթին ոչ թե որպես առևտրային գործընկեր է հետաքրքիր, այլ որպես այլընտրանքային ճանապարհ դեպի արտաքին աշխարհ։ Մեր հյուսիսային ճանապարհի միակ այլընտրանքը դա Իրանն է։ Արևելք արևմուտքից մենք ունենք փակ սահմանը։ Եվ այս պայմաններում Հայաստանի շահերից է բխում, որ ունենա այլընտրանքային ճանապարհ։ Սա անշուշտ իր ազդեցությունը կթողի Հայաստանի տնտեսության վրա, կարճաժամկետ եւ երկարաժամկետ առումով։ Կարճաժամկետում միանշանակ կազդի լայն սպառման որոշակի ապրանքների ներկրման ծավալների վրա, օրինակ հեղուկ գազ, մասամբ դիզել, շինանյութ եւ այլ կենցաղային նշանակության ապրանքներ, որոնք ներկրվում են հատկապես այս ամիսներին, կունենանք մատակարարումների խնդիրներ։ Հատկապես շինանյութի պարագայում դա կարող է էական ազդեցություն թողնել շինանյութի գների վրա Հայաստանի շուկայում։ Դրանից բացի նշեմ, որ Հայաստանը արտահանում է հիմնականում էլեկտրաէներգիա եւ ներկրում է նաեւ գազ։ Այս պահին այդ գործարքի մասով որևէ սահմանափակում չկա, կարծես այդ գործարքը շարունակում է ավտոնոմ եղանակով, այսինքն մենք չենք դադարեցրել գազի ներկրումը եւ էլեկտրաէներգիա արտահանումը, որը անշուշտ շատ կարեւոր է Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության համար։ Սովորաբար համաշխարհային շուկայում, երբ որ բարձրանում են նավթի գները դոլարով, դա իր ազդեցությունն է թողնում նաև դոլարի փոխարժեքի վրա։ Այսինքն դոլարը սկսվում է մեծ պահանջարկ վայելել եւ որոշակի աճ է գրանցում դոլարը համաշխարհային շուկայում եւ փոխարժեքը անշուշտ բարձրանում է։ Այդ գործոնը կարող է ազդել դոլարի արժևորման, բայց միևնույն ժամանակ այլ գործոններ կան, որոնք ազդում են շուկայի տարողության վրա, խաղացողների վարքագծի վրա եւ այլն։ Հայաստանի պարագայում մենք ունենում ենք բավական լուրջ փոխանցումներ, օրինակ արաբական էմիրություններից։ Այդ ամերիկացիներից դոլարային փոխանցումների կրճատումը կարող է որոշակի ազդեցություն թողնել մեր դոլար դրամ փոխարժեքի վրա։ Եվ նաև որոշակի քանակությամբ մենք փոխանցումներ ունենք նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների, սա եւս կարելի ազդեցություն թողնել։ Այս պահին դժվար է կանխատեսումներ անել դոլարի փոխարժեքը ինչպիսի այսպես մակարդակ ունենանք, այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ սա նոր այսպես ազդեցություն է ունենալու դոլար դրամ փոխարժեքի վրա եւ այլ հասարակ բոլոր արժույթների վրա եւ այո կարող որոշակի արժութային ռիսկեր առաջանալ եւ մեր ինչպես արտահանողները, այնպես էլ ներկրողները պետք է մի քանի անգամ ավելի մտածեն այս կամ այն ապրանքը գրանցելիս, որովհետեւ կարող է կտրուկ տատանումներ ունենալ։ Այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ տարածաշրջանում տեղի ունենալու նոր փոփոխություններ, ներդրումային միջավայրը կտրուկ փոփոխվելու է։ Արաբական երկրները, Սաուդյան Արաբիան, Էմիրություններ, Օման, Քաթար, Բահրեյն եւ այլ երկրները, որոնք համարվում էին խաղաղ նավանգիստներ եւ ներդրողները իրենց գումարները պահում էին այդտեղ, հատկապես ճգնաժամերի ժամանակ, հիմա մի քանի անգամ ավել կմտածեն նման քայլ անելուց առաջ եւ եղածները կփորձեն այնտեղից հանել։ Անշուշտ դրա թիվ 1 այսպես շահառուն դառնալու Ամերիկայի Միացյալ Նահանգները, եվրոպական երկրները, որոնք այդ ներդրումները սկսելու են կլանել իրենց մոտ, հաշվի առնելով, որ իրենց մոտ պատերազմ չկա, ենթակառուցվածքներ կա եւ նաեւ որոշակի այսպես պայմանավորվածություններ ունեն արաբական երկրների հետ։ Եվ այս տարածաշրջանը երկարաժամկետում կունենա բավական լուրջ ներդրումային միջավայրի կորուստ։ Հայաստանի պարագայում դա մտահոգիչ հատկապես դեպի արաբական էմիրությունների արտահանման ծավալների կրճատումը։ Հիշեցնեմ, որ 2024-25 թվականներին դեպի արաբական էմիրությունը մեծ քանակությամբ մենք արտահանում ենք ունեցել։ Այո, դրա մի մասը եղել է ռեէքսպորտ վերարտանում, այնուամենայնիվ արաբական էմիրությունները մեր հիմնական գործընկերն է եղել այս վերջի տարիների ընթացքում եւ նրա գնողունակության կորուստը, ներդրումային միջավայրի խաթարումը կարող է նաեւ ուղղակի ազդեցություն թողնել Հայաստանի վրա, ավելի շատ, քան իռանականը նույնիսկ։ Եվ այս համատեքստում պետք է գնահատենք, որ Հայաստանը նոր այսպես փոփոխությունների փուլ է մտնում,
որի վրա էական ազդեցություն է թողնել էներգակիրների գների կտրուկ տատանումները, արդեն իսկ նավթի գինը գերազանցում է $80 մեկ բարելի հաշվով, ոսկին նույնպես կտրուկ աճ է արձանագրել, դա նորմալ է նման ճգնաժամային իրավիճակներում։ Սրա արդյունքում մենք ունենալու ենք որոշակի նաև գերկենտրոնացում Ռուսաստանից, այսինքն սկսել ենք ավելի շատ ռուսական վառելիք ներկրել, որովհետև դեպի հարավից եկող հոսքերը դադարելու են։ Մի փոքր խմբականակ տարեկան մենք բերում ենք նաև Իրանից, հիմա այդ հնարավորությունից կզրկվենք եւ կենտրոնանալու ենք կամ էլ ավելի մեծ կախվածություն ենք ձեռբերելու ռուսական շուկայից։ Այստեղ արդեն ակնհայտ կլինի նաև Ադրբեջանի հետ մեր հարաբերությունը ինչպես կդասավորեն, արդյոք նրանք զուգահեռ կփորձեն մեզ ներմուծումներ ապահովել թե ոչ, որտեղ մեծ խաղ է գնում եւ այս խաղի մեջ ներգրաված են բոլոր երկրները, այդ թվում Հայաստանը։ Ակնհայտ է, որ Ջիդի Վենսի այցը Հայաստան նաև ազդակ է եղել հայկական կողմին նման գործողությունների վերաբերյալ, այսինքն մենք տեղյակ ենք եղել, եթե ոչ ուղղակի, ապա անուղղակի ձևով այս ամեն ինչի տեղյակ ենք եղել, եւ մենք ինքներս պետք է հասկանանք ինչպես նվազեցնենք մեր կորուստները։ Այո, մենք ունենալու ենք կորուստներ, խնդիրը կանում է կորուստների նվազեցմանը։ Ինչ գործողություններ կարողանանք դրանք նվազեցնել։ Նվազեցնելու համար պետք է գտնենք այլընտրանքային շուկաներ։ Դա կլինի ռուսական, եվրոպական, միջինասիական կամ այլ երկրներից, որ կարողանանք այն ապրանքները, որոնք գալիս է Իրանից, այդ ապրանքների հոսքերը փոխարինել այլ երկրներով։ Դրան գումարած արտահանման ուղղությունները եւս պետք է փորձենք դիվերսիֆիկացնենք, հաշվի առնելով Արաբական Էմիրությունների այս ուղղությունը, եվրոպական շուկա, ռուսական շուկա եւ այլ ուղղություն, այսինքն մենք զուգահեռ պետք է փորձենք մեր արտահանողների խնդիրները այս պահին լուծել, աջակցել նրանց, որովհետեւ նրանցի շատերը մի քանի տարվա նույնիսկ պայմանագրեր ունեն Արաբական Էմիրությունների հետ, նրանք հիմա բավական լուրջ մտահոգվելու առիթ ունեն, ինչպես է լինելու հետագա համագործակցությունը կամ հետագա առևտուրը։ Այս պահին բավական մեծ ռիսկեր կա եւ կարծում այս առումով պետությունը պետք է փորձի աջակցի փոքր միջին, հա, եւ նույնիսկ խոշոր բիզնեսին այս առումով։ Մեր առևտուրը հարավ-արևելյան Ասիայի երկրների հետ հիմնականում այո տեղի ունենում Իրանի միջոցով, բանդարաբաց նավահանգիստով կամ մասամբ շատ քիչ Չաբահարի միջոցով, բայց այդ առևտուրը բավականին փոքր է։ Եվ օրինակ նույն Չինաստանի մասով մեր բեռների զգալի մասը գալիս է օրինակ փոթիով, քանի որ նույն բանդարաբասը գտնվում է միջազգային սանկցիաների տակ։ Այո, որոշակի քանակությամբ գալիս է նաև Իրանով, դա ժամանակավորապես կկորցնենք, այսինքն նույնիսկ Չինաստանից մեծ ներկրումները, որ ունենք վերջի տարիների ընթացքում, այդ մասով կարող են որոշակի խնդիրներ ունենալ։ Եվ չինական ընկերությունները պետք է փորձեն այլընտրանքային ձևով այդ ապրանքները մատակարարեն Ռուսաստանի տարածքով, որովհետև նույն արաբական երկրներով Սուեզի ջրանցքով եւս վտանգավոր է, հաշվի առնելով նաև հուսիտների ակտիվությունը այս շրջանում, եւ դա կարող է ազդել ինչպես նաև Չինաստանից բեռների փոխադրման տևողության եւ նաև գնի վրա։ Հորմուզի նեղուցի փակ լինելու մասին բարբերաբար իրանական կողմը հայտարարում է, որ եթե իրավիճակը սաստկանա, մենք փակելու ենք նեղուցը եւ նրանք ըստ էության արեցին առաջինը։ Հետագայում նաեւ ասեմ հայտարարեցին, որ բացեցինք, որտեղ որոշ նավեր այնուամենայնիվ անցան այս ընթացքում։ Ակնհայտ է, որ նրանք որոշակի ընդրողական քաղաքականություն են վարում, այսինքն որոշ նավերի թույլ են տալի, որոշ նավերին թույլ չեն տալիս, բայց գլոբալ առումով դա կարող է միանշանակ ազդեցություն թողնի նավթի գների վրա, հաշվի առնելով այն, որ այդ նեղուցով է անցնում համաշխարհային նավթի մոտ 1/5-ը, գազի 1/3-ը, եւ դա իր ազդեցությունը կթողնի համաշխարհային շուկայի վրա։ Նույն օրինակ Քաթարով մատակարարվում են եվրոպական բազմաթիվ երկրներ հեղուկ գազի տեսքով, ինչպես նաև Չինաստանը եւ այլ խոշոր էներգակիրներ սպառող երկրներ մեծ կախվածություն ունեն արաբական երկրների այդ էներգակիրներից եւ եթե այդ իրոք երկար ժամանակով նեղուցը փակվի, դա բավականին լուրջ խնդիրներ կառաջի, բայց այս պահին կարծես թե այսպես ընդրողաբար բացում փակում են եւ դա վկայում է նրա մասին, որ նրանք այնուամենայնիվ որոշակի համագործակցած քաղաքականություն են վարում տարբեր երկրների հետ։